ԱՍՄ հիմնարկում կա գրանցված 611 հոգի, ով ուրեմն ապահովում են քաղաքի փողոցների եւ բակերի մաքրությունը։ Նրանք ուրեմն 6 օրյա գրաֆիկով աշխատում են եւ մաքրում են մեր քաղաքը։ ԵԱՍՄ հիմնարկը ամեն ամիս գնում է 60,000 ծախավել, որը կազմում է 24 միլիոն դրամ ամեն ամիս։ Այսինքն տարեկան մոտ 300 միլիոն դրամ գնում է ծախավելի վրա։ Հիմա եթե կա 611 գրանցված աշխատող ու գործակալքավարականին հետևելով տեղյակեն, որ մոտ 570-580 մարդ է մասնակցում ամեն շաբաթ, լավ, ենթադրենք 600 հոգի, եթե նույնիսկ ամեն օր նրանց տակ նոր ծախավել, 42,000 ծախավել ամսական, կմնա օդում։ Այսինքն, եթե ԵԱՍՄ հիմնարկը ունի, չգիտեմ, բյուջե 7 միլիարդ կամ մի քիչ դրանից ավել, 300 միլիոն դրամը մենակ ծախավել եք գնում։ Մյուս հարցը, պնդում ավելի ճիշտ, այն է, որ Շենգավիթ վարչական շրջանում կա 3 հանրային զուգարան՝ Կոմիտասի այգում, Շողակաթի այգում եւ Երևանյան լճում։ Ուրեմն, ինչ որ առած ձեռնարկատեր, ձեռնարկատիրոջ, քաղաքապետարանը վճարում է մոտ 8 միլիոն դրամ տարեկան, որ մարդիկ անվճար, քանի որ հանրային է, անվճար օգտվեն այդ զուգարաններից։ Ես անձամբ այցելել եմ այդ 3 զուգարանը, ուրեմն մեկը փակ է Երևանյան լճինը, քանի որ ընդեղ մարդ չի գնում ընդհանրապես, մյուս 2-ի դիմաց կանգնած են կանայք, որոնք գումար են գանձում, և գտնվում են ահավոր անմխիթար վիճակում, մեղմ ասած, այդ զուգարանները։ Եթե պետք է նկարնել, կարող եմ ցույց տալ ինչ վիճակում են գտնվում, այսինքն չեմ պատկերացնում, որտեղից մարդ, նորմալ մարդ կարող է օգտվել միայն ծայրահեղ դեպքում։ Այսքանը, շնորհակալություն։